Women's Club-ից առավել հայտնի դարձած Lily Morton Instagram-ի էջում նոր տեսանյութ և լուսանկարներ էր հապարակել։ Տեսանյութերից և նկարներից երևում է, որ վերջինս ամուսնու հետ Դուբայում է։ Նրանք իրեն չքեղ հանգիստ են վայելում այնտեղ։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են համբուրվում ամուսինները։ Ավելեն, որ Lily Morton և իր ամուսնությունը մինչ օրս քննարկվում են հանրության կողմից։ Լիլին ամուսնացել է նախկինում ամուսնացած և երեխաներ ունեցող տղամարդու հետ, որոնց համար ինքը մայրիկի պես է։ Նա ամենքեր փորձում է ցույց տալ, որ ինքն ամուսնու երեխաների համար իդեալական մայր է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։